Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Դուք պարբերաբար ես նկատել եմ, որ լինում եք անհետ կորած, զոհված զինծառայողների հարազատների ակցիաներին։ Ձեր տեսակետը այս կատարվողի վերաբերյալ, ձեռքերը կարծեք լվացել են իշխանությունները, պատկան մարմինները, ի վերջո ում դաշտում է լուծումը եւ ումից ակնկալում։ Անշուշտ շատ զգայուն թեմա է սա եւ շատ, այսպես ասենք, ցավալի եւ շատ տհաճ է արձանագրել, որ երկրի ղեկավարը, ով կարող է անգամից կուսակցական միջոցառման ժամանակ ծնկի գալ, ցույց տալ, թե տեսեք, տեսեք, իբրև թե խոնարհում ունեն իշխանությունները զոհվածների, անհետ կորածների հիշատակի եւ նրանց ծնողների առջեւ, բայց երբ որ առաջանում է ինչ-որ իրավիճակ, միանգամից բիրտ ուժ են ցուցաբերում, մասնավորապես ասում է Ղուկասյան, գիտենք, որ ունի առողջական խնդիրներ, բայց անգամ իսկ դա էլ եթե դնենք մի կողմ, թե մարդիկ 5 տարի իրենց հարցերի պատասխանը չեն գտել, իրենց զավակի հետ կապված հավաստի վերջնական ինֆորմացիա չունեն, իշխանությունները պարտավոր են ցուցաբերել ծով համբերություն, իրենց այդ հռչակած հանդուրժողականությունը այստեղ էլ պետք է դրսևորվեր եւ նրանց հետ հարաբերվեին մարդիկ, պաշտոնյաներ, ովքեր համբերատար են, հանդուրժող են, անգամ իսկ ծնողների ցասումը արդարացիորեն լուռ, կուլ տվող, իրենց պարտականությունները պատշաճ կատարող պաշտոնյաներ պետք է հարաբերվեին եւ այո, ծնողների հետ շատ զգուշ, չափավոր պետք է վերաբերվել։ Այս պարագայում այս դրսևորումները պատահական չեն, իշխանությունների բիրտ ուժի մարդկանց բանտերը լցնելու, ցանկացած ընդվզող, պայքարող անհատի դեմ ռեպրեսիվ մեքենա կիրառելու այս անհագուրդ մոլուցքը, որ իրենք ունեն, դրա շարունակությունն է։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր իրեն պատասխանատու համարող քաղաքացի անկախ քաղաքական հայացքներից պետք է սատար կանգնի անհետ կորածների ծնողների այս պահանջներին, պայքարին, բայց խոշոր հաշվով լուծումը քաղաքական հարթությունն է եւ լիահույս ենք, որ առաջիկա ընտրական գործընթացներում կամ առհասարակ որևիցե քաղաքական հանգուցալուծման ժամանակ այս ամոթի նվաստացման, Էրդողանի գրքով հանրությանը կրթելու այս խայտառակ տենդենցը որդեգրած իշխանություններին պատմության արխիվ ուղարկելով է, որ հնարավոր է շանս ստեղծել, որ եւ անհետ կորածների ծնողները իրենց հարցերի պատասխանը փոքր շատ թե հավաստի ստանան եւ առհասարակ հասարակության մեջ այս ագրեսիայի, այս բիրտ ուժի, անհանդուրժողականության այս միտումները գնան դեպի անկում եւ մարդիկ լինեն հասկացված, ընկալված իրենց երկրում, իրենց հայրենիքում։